Բարեարև սիրելի կարիճներ, ասցենդենտի նշանով եւ արևի նշանով, լսում եք այդ երկուսը միացնում եք իրար եւ ձեզ համար պարզել դառնում, ասենք հունիս ամսվա կանխատեսումը, որ ես հիմա կներկայացնեմ։ Ամեն անգամ նոր մարդիկ են ավելանում եւ անընդհատ նույն հարցերը ինձ տրվում է, ուստի ես ստիպված եմ կրկնել, հիշեցնել, որ առաջին հերթին պետք է լսել ասցենդենտի նշանը, հետո արևի նշանը, իսկ այն պայմանավորված է ուրեմն ձեր ճշգրիտ ժամով։ Ահա, ինչ ունենք հունիս ամսին։ Նախ հիշեցնեմ, որ այսօր մայիսի 14-ն է, ձեզ բաժինը կամ մարսը ըստ իմ օրացույցի, այսինքն ձեզ պակասում է կարծես թե վստահությունը եւ ավելի կտրուկ գործողությունները։ Բոլոր դեպքերում կարծես այստեղ թուլություն է նկատվում շատ կարիճների մոտ, որովհետև կրակի մոլորակը մարսը ջրի նշանում բնականաբար իրեն շատ ավելի թույլ է զգում։ Այսպես դա ձեզ բաժին ընկավ եւ հիմա տեսնենք հունիս ամսին ինչ իրադարձություններ ունենք։ Նորալուսինը, լիալուսինը կլինի բնականաբար արևը կփոխի իր նշանը, Սև լուսինը եւ սպիտակ լուսինը եւս կփոխեն իրենց նշանները, սա իհարկե կարեւոր իրադարձություն է, իրեն կբերեն իրենց հետ նոր շունչ, նոր իրադարձություններ, նոր փոփոխություններ, միանշանակ, եւ իհարկե Վեներան, Մարսը, Մերկուրին կփոխեն իրենց նշանները, իսկ արդեն Սատուրնը կդառնա հետ ընթաց, Պլուտոնը այս ամսին մայիսին է դեռևս դառնալու հետ ընթաց, իսկ արդեն հունիսին էլ Սատուրնը հեռավոր մոլորակ կդառնա եւս հետ ընթաց։ Եվ հիմա տեսնենք, ավելի մանրամասն ծանոթանանք, եւ այսպես 3-ին, հունիսի 3-ին Մերկուրին կփոխի նշանը, մտնելով երկուերյակի նշան։ Դա ձեր 8-րդ տունն է սիրելի ասցենդենտով կարիճներ, եւ այստեղ բնականաբար ինքը ուժեղ է երկուերյակում, դա իր տունն է, իր նշանն է, եւ տանառումով այստեղ 8-րդ տուն կյանքի մահվան թեման է։ Ոմանց մոտ ինչ որ մի նոր սկիզբ, նոր սկզբի թեման, ուզում են ամեն ինչ սկսել նորից, այսպիսի տրամադրություն է, շատ խոր ապրումներ են, որտեղ բոլոր դեպքերում Մերկուրին միտքն է, եւ դա բերում է, ինքն էլ հաղորդում է, բերում է ուրեմն այդպիսի զգացողություններ, եւ իհարկե բանկային թեմաներն են ոմանց մոտ էլ ֆինանսական կամ բանկային թեմաները, եւ դա ձեզ մոտ ակտուալ կլինի մինչեւ ուրեմն հունիսի 17-ը, ինքը լինելու երկուերյակի նշանում, դուք լինելու եք զգացողությունների մեջ, ֆինանսական հարցեր, բանկային հարցեր եւ այլն կքննարկեք, եւ իհարկե հետո ինքը, ես կասեմ, հաջորդաբար կմտնի արդեն կփոխի իր նշանը։ Այնուհետեւ 6-ին մենք ունենք նորալուսին, արևև լուսինը կմիանա 17 աստիճանում, Հայաստանի ժամանակով 16:37 րոպե 35 վայրկյան, այն տեղի կունենա հենց երկուերյակի նշանում, կյանքի մահվան, այսպես ասած, տունն է դա, խորը սուր զգացողություններն են, եւ այստեղ կարծես թե դրվում են նոր սկիզբ, եւ կարող եմ ասել միայն հետեւյալը, ինչպեսի ուրեմն ինչպեսին է ձեր քարտեզում այդ միացությունը, դա միայն իհարկե դուք գիտեք, դա ձեր անձնական քարտեզն է, բոլոր դեպքերում դա կապված է ձեր ապագայի հետ, այստեղ կարող է ինչ որ հարցեր առաջանան, դուք քննարկեք այդ հարցերը, այսպիսի տրամադրություններ կլինեն, եւ հաջորդ օրը 7-ին ես կարող եմ ձեզ զգուշացնել, որ հունիսի 7-ին ցանկալի որ ոչ մի հանդիպում չունենաք, չկազմակերպեք, ոչ մի ֆինանսական գործարքներ չունենաք 7-ին, ու պլյուս մինուս մեկ օր նորալուսնից երևի թե համարենք դա սկսված, ուրեմն ոչ հանդիպումներ է կազմակերպում եւ ոչ էլ ֆինանսական բանկերի հետ, առավել եւս ցանկալի չէ որևիցե գործեր ունենալ, որովհետեւ այդ օրը եթե ինչ-որ հանդիպում եք կազմակերպում, կարող ինչ-որ բաներ այդպես քանդվի, հեռանակ եւ այլն եւ այլն, ինքը ինչ-որ առումով ծանր օր կարող է լինել։ Այնուհետև 9-ին Մարսը կփոխի իր նշանը, մտնելով ցոլի նշան։ Իհարկե ինքը շատ լավ էր զգում իրեն խոյի նշանում, դա իր նշանն էր, եւ հիմա
նորից մտնում է հողի նշան, իր համար դժվար է այստեղ, կարծես թե ուզում եք անել ավելին, բայց ձեր ուժերը ձեզ լքում են, սա պարտնյուրի հետ հարաբերություններն են, ինչ-որ գործակներ, հանդիպումներ, կարծես թե այդպես դուք ավելի պարփակված ձեր մեջ եք ուզում աշխատել, ինքները ձեր հետ, ինչ-որ գործեր, և կարծես թե ժամանակ չեք ունենում այդ շփումների համար։ Այնուհետև 12-ին Սպիտակ լուսինը կմտնի երկվերյակի նշան, համարենք, որ ինքը կբերի իր հետ, գիտեք, լույս, ջերմություն, բոլոր դեպքերում ինքը Սպիտակ լուսին է, 7 ամիս մնալու է երկվերյակի նշանում, և կարծում եմ, ձեզ ինքը գալիս է փարատելու, ամեն դեպքում դա մի քիչ ծանր է տունը, և ինքը կմտնի, որպեսի ձեզ օգնի, թե ֆինանսական հարցում, թե եթե հոգեպես ինչ-որ այլ վիճակներում եք, այստեղ ինքը ձեզ կօգնի։ Բոլոր դեպքերում ասեմ, կարիճն է, դա ձեր տունն է, այս զգացողությունները ձեզ ծանոթ են, հատկապես արևի նշանով, ուրեմն հնարավոր է, ասենք, գիտեք, արևի նշանով լինեք դուք կարիճ, և ասցենդենտներ, հա, լինի կարիճ կամ այսպիսի իրավիճակ լինի, և ձեզ բոլոր դեպքերում այդ զգացողությունը արևի նշանով կարիճներին, դա ծանոթ է, իրեն գիտեն դա ինչ է։ Այնուհետև 17-ին մենք ունենք հետևյալ ասպեկտացիան, Վեներան և Մերկուրին կփոխեն իրենց նշանները մտնելով խեցգետնի նշան, այդպես թե վանցուկ իրենք երկուսը կմտնեն, և գիտեք, այստեղ խոսակցություններ կլինեն, իհարկե Վեներան միջև հուլիսի 11-ը, ուզում եմ նշել, որ մնալու է ուրեմն խեցգետնի նշանում, այստեղ ինչ-որ տան հարցեր կքննարկվեն, ընտանեկան հարցեր կքննարկվեն, արտերկիր մեկնելու հարցեր, վերադառնալու հարցեր, և իհարկե այլ հարցեր, որոնք վերաբերվում են հիմնականում ընտանիքին, տան բնականի արքով վաճառքի կիսելու թեմային, այսպիսի իրադարձություններ կարող են լինել։ Այնուհետև 21-ին արևը կփոխի իր նշանը մտնելով խեցգետնի նշան, դա նորից տեսնում եք, 9-րդ տունն է, ընտանեկան թեման է, կարծես թե բոլորը ընտանիքի թեմայի շուրջ են հավաքվում, այդտեղ բոլոր հարցերը, ինչ ընտանիք ասված է, իր մեջ ներառում է տուն, բնակարան, հայրենիք, և այլն ընտանիքի անդամներ, ջերմություն, այս ամենը, ուրեմն, այստեղ կարող են նաև դատական թեմաներ լինել, գուցե ինչ-որ կիսում եք, ինչ-որ, ասենք, բնակարան եք կիսում, ժառանգություն եք կիսում, այսպիսի թեմաներ ևս կարող են լինել, ինչևէ արևը կբերի իր ջերմությունը ընտանիքում։ Հաջորդ իսկ օրը 22-ին տեղի կունենալի է լուսինը, Հայաստանի ժամանակով 5:07:44 վարկյան, արևը և լուսինը կհակադևեն երկու աստիճանում, այծեղ ջուրի նշանում, ահա, այծեղ ջուրի նշանում կլինի լիալուսինը, այստեղ դա ձեր երրորդունը, իհարկե այծեղ ջուրների համար ինչ-որ բան ավարտում են, գիտեք, ձեր կարծես թե ապագայի հետ կապված, այստեղ ձեր ընկերներն են, հարազատությունը, քույր, եղբայր, և այլն, և այստեղ ձեզ համար ինչ-որ թեմա ավարտվում է, միգուցե նաև արտերկրի հետ, հայրենիքի հետ, ասացի դատական թեմաներ, դա կարող է լինել ընտանեկան այլ թեմաներ, որոնք ձեզ համար կավարտվեն այդ հարազատների հետ կապված, ընդհանրապես այդպիսի կամ ուղղակի անշարժ գույքի հետ կապված եւս կարող է լինել արտերկրում ինչ-որ աշխատանք, դա կարող է իր ուրեմն տրամաբանական ավարտին մոտենալ, թեկուզ ինքը դա լինի ծրագրի տեսքով, բոլոր դեպքերում դուք ձեր ապագան արդեն այդպես տեսնում եք, ասենք այս կարգավիճակում եք տեսնում ձեր ապագան, հա, մոտապես ձեզ պարս կլինի, այսպես կարող եմ ասել, և ուզում եմ զգուշացնել 24-ից հունիսի մինչև հուլիսը դա կտևի, այստեղ պարտնյուրի հետ հարաբերությունում լինեք զգուշ, ոչ մի համագործակցություն պետք չէ, և այստեղ հնարավոր ինչ-որ հարաբերություններ քանդվեն,
ինչ որ միգուցե եթե ինչ դա պայմանավորված է ձեր քարտեզով, եթե այդտեղ կան այդ ընթացքում կլինեն լավ ասպեկտացիաներ, հնարավոր է որ այն պատնեշը, այն դժվարությունը, որ կա ձեր կյանքում քանդվում է, դա իհարկե պայմանավորված է ձեր անձնական քարտեզով, կամ լավ հարաբերություններն են քանդվում, կամ եթե հարաբերությունները վատ են, ասեն մարդիկ չեն կարողանում իրար հասնել զույգերը, այդ դժվարությունը կքանդվի եւ իրեն կարող են հասնել, այսպիսի իրադարձություն եւս կարող է ուրեմն խաղարկվել ձեր կյանքում, եւ իհարկե հասանք կարևոր իրադարձությանը, դա միաժամանակ նույն օրում 29-ին է կատարվում, Սև Լուսինը փոխում է իր նշանը, մտնելու է կշարքի նշան, եւ իհարկե այդ նույն օրն էլ Սատուրնը կդառնա հետընթաց, գիտեք, Սև Լուսինը կմտնի կշարքի նշան, եւ այստեղ նախ փոխվում են ձեր պլանները, եւ կունենաք խորը հոգեոր ապրումներ, գիտեք, դա 9 ամիս է տևում, բոլոր դեպքում 9 ամսվա այդ ժամանակահատվածում կունենաք այդպիսի ապրումներ, գիտեք, ինչ ոմանք կարող են գնալ արտերկիր, ոմանց մոտ կարող է լինել ամուսնության թեմա, ոմանց մոտ կարող է լինել բաժանության թեմա, այդ երկուսն էլ ըստ ձեր քարտեզի կարող են խաղարկվել, այսպես իրադարձություններ կլինեն, բոլոր դեպքերում ձեր կյանքում շատ բան կփոխվի, շատ բան կփոխվի, հատկապես կապված պարտների հետ, այսպես, եւ իհարկե ասացի Սատուրնը կդառնա հետընթաց, այստեղ ջրի նշանը մի այդ առումով լավ է, դուք եք ջրի նշան, սիրելի կարիչներ, կարող է երեխայի թեման սա լինել, վերաբերել երեխայի թեմային, եւ դուք վերանայեք շատ հարցեր, իհարկե տարբեր ընտանեկան թեմային դա նաեւ կարող է վերաբերել, եւ երեխայի ապագային կարող է վերաբերել, ինչ որ նոր բան եք ուզում ստեղծել, ասենք այն տարիքում է, որ նոր դռներ պիտի բացվեն ձեր երեխայի առջև, եւ դուք այդ հարցով մտածում եք, օգնում եք, այսպիսի ձեր ուշացումը ուղված կլինի, եւ իր ապագան, թե ինչ եք անելու իր համար, ձեզ համար կարևորվելու է ձեր երեխայի ապագան, հետագա անելիքները, այսպիսի իրադարձություններ, եւ ասեմ, որ Սև Լուսինը հունիսի 29-ից մինչեւ 25 թվականի մարտի 26-ը լինելու է, ուրեմն կշարքի նշանում, ինքը 9 ամիս մնում է յուրաքանչյուր նշանում, որից հետո արդեն սիրելի կարիչներ կմտնի ձեր նշան, այսինքն մարտի 27-ին ինքը արդեն կլինի ձեր նշանում 2025 թվականի, այսպիսի իրադարձություններ, սիրելի կարիչներ, լավ եղեք, տարածեք, ուրեմն լայքեք, եւ այլն եւ այլն, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։